Morcur. Բայց ո՞նց եք։ Ես ինչ երկար եկան ձեր մոտ։ Հա, հեռու է ճանապարհը։ Շատ հեռու է։ Ո՞նց եք։ Բարև, վերջ եք, ո՞նց եք։ Լավ եմ, դուք ո՞նց եք։ Լավ, մերսի, ես ինչ ես ցանում։ Հա՞։ Նկարում եմ։ Ինչ ես նկարում։ Տուն։ Տուն։ Տուն ես ուզում։ Հա, չես կարա ստուշնություն սարքես։ Շատ եմ դիմել, բայց անթույլատրելի է, էլի չեմ թողնում։ Հմ։ Մի 16 տարյան մի մեծ տեղ տեսնենք ինչ կլինի։ Շատ եմ դիմել։ Դաստը որտեղ եք դուք լողանում։ Բոլոր ներսում։ Այստեղ։ Տելևիզոր աշխատում է թե։ Աշխատում է, ոչինչ, մի քիչ դեստ փռումը լավ չի աշխատում։ Հմ։ Եթե դպրոցն է, այն ժամանակ, կորոնայի ժամանակ։ Online էին աշխատում էլ։ Հա։ Դե դպրոցն օգնի։ Այսինքն ինչ կա տարածքի մեջ, էլի, ոչ մի բան չունի, ոչ կողքի ունի, ոչ լողանալու տեղ ունի։ Շատ դժվար է։ Դժվար է, բայց իմ երեխեքի շնորհիվ այդքան տարի պայքարել եմ։ Ոչինչ, մի լավ է։ Լավ կլինի, չէ՞, միշտ էր չկա։ Հաստատ լավ է լինում։ Ձեր նման լավ մարդիկ որ շատ լինի, լավ կլինի։ Կլինի, կլինի, չմտածեք։ Ինչ ես ուզում քեզ առնեմ, ախպեր։ Նուտելա։ Հա՞։ Նուտելա։ Նուտելա։ Հայ քո կյանքին ելնի ես, նուտելա։ Աշխատում ես առնում։ Ну, вот так вот. Ну, там сорняда, ну. Ну, мне нервы, вообще, сорта. Я согласен, что мотацик. Что мотацик? Вот это я свисер чем Հասանու ինչ միրում հետավորդն են կողմից ձեզ։ Ձեզ առողջություն։ Ձեր երեխեքին առողջություն։ Ձեզ առողջություն, որ միշտ օգնել եք մարդկանց։ Ուրեմն մեծ ավտո։ Ավտո։ Ինչ ավտո։ Երեխեքը մասին ուզում։ Ձեր մոտ վաճառում են։ Հա, այնտեղ գյուղի մոտ մեջ է։ Ան։ Եսի քո ավտոն բուլտով։ Ես քո նուտելաները։ Շնորհակալություն։ Սրտովը տա։ Հա։ Եսի քո սապոգ չունե։ Դե իմն էլ սապոգ չունեմ։ Արտյոմ, սապոգ կուզես առնեմ քեզ։ Ոսնա եսին։ Ստեղ վաճառում եմ, հանդ կա։ Անես էլ քեզ սապոգի գումար, ախպեր, քեզ սապոգ կառնաս։ Ուրախ ես հիմա։ Ինչա։ Ուղղակի գաշտիկա մեջ։ Ոչի գաշտիկա։ Այդեմ չեք լսնում էլ։ Ոչի չեք լսնում։ Փոխիկա տանը։ Ան։ Կտանը ձեր գազը կլցնես։ Շնորհակալություն։ Գնացինք, հաջողություն ձեզ, լավ եղեք, առողջություն ձեզ, Աստված ձեր հետ։